Հին Եգիպտոսում հոգևոր պարերը կապում էին լուսնի ցիկլի և կանացի բնության հետ։ Պատմաբանները նշում էին, որ նրանք հավաքվում էին հատուկ օրերի և բույրերի, շարժումների միջոցով նրանք դուրս էին հանում այդ էներգիան։ Այդ ժամանակ չկային հոգեբաններ, սթրեսի մասին գրքեր, մոտիվացնող հավելվածներ, բայց կանայք գիտեին, որ իրենց ներսում կար էներգիա, որ պետք է դատարկեին։ Մարմնի մեջ հավաքվում է լարվածություն և այն դուրս պետք է բերվեր շարժումների միջոցով։ Ուստի պատահական չէր, որ շարժումները կատարվում էին օվալաձև, ձեռքերը ափերը վերև, կոնքերի շարժումներ, ճկուն շարժումներ։ Այդ շարժումները թույլ էին տալիս կնոջ միջից դուրս գային բոլոր բացասական էներգիաները։ Ժամանակակից նյարդաբանները նշում են, որ նման ռիթմիկ շարժումները օգնում են հանգստացնել նյարդային համակարգը, և պատահական չէ, որ կինը շարժվելիս երբեմն լացում է կամ հակառակը, զգում է իրեն թեթև։ Եվ մարմինը ազատում է այն, ինչ երկար ժամանակ պահել ենք մեր ներսում։